Sizin haftalarınızı kaybederim. Da kalkan içmiş yeter pek sunmuyor. Yerleşen profesör meraro gelebilir. Az önce ne yapıyorum? Volkan diye ben geldim. Makarla kopan deriyek. Yeter çem sıkardım. Duydum ben haydanızı. Pakistan'ın sene kaç belli haydar için hamar yapmış için koçu hamar. Sıra gelir. Sen gelebilir. Bu da yeterli çıplak ki. Խորանալու այսինքն նրանից կենտրոնի մեջ մտանգի չեմ տեսնում։ Հիշում եմ, եթե մենք մեր հիշողությունը նարեք, կտեսնենք, որ վերջին 20 տարվա ընթացքում պարբերաբար ինչ-որ մի անհատի նկատմամբ իր նկատմամբ վերաբերմունքի պատճառով փորձ է արվել ընդհանրացնել այդ վերաբերմունքը, այսպես ասած, հայտնի սեր բրելու գործընթացներ սկսել, բայց երբևէ դա հաջողություն չի ունեցել և չի էլ կարող ունենալ, որովհետև չկա Հայաստանի արցախցի նման գործություն չունի։ Ինչ վերաբերում է նման մտահոգություն չունեմ էլի, որ ձեր հարցին ու հարցին նույնիսկ հասնեմ, թե ինչ մենք ունի արշավել, ուղղակի նման բան չի կարող ունենալ երբևէ։ Հիմա այսպես ինչ որ իրավիճակ է, ինչ որ երևույթների պատճառով բորբոքվել են կրքերը, նեղ շրջանակի մարդկանց կրքերը բորբոքվել, դա հատկապես ոչ մի կապ չունի ժողովրդի կամ